Robert Kocharyan nanzaran mkheli e miayn ir karkhavichagits bkhogh gortsogutyunneri hamar. Modus Vivendi kentroni ghekavara mejberum e sahmanadrutyan 140-erort hodvatsa. Mer sahmanadrutyunn asuma, vor ink'e azad e, esken yentaka che, patasxanatut chi, miayn ir pashtonavarutyan entatskum Kocharyan arten chi, yev miayn ir karkhavichagits bkhogh gortsunerutyan hamar. Չի ասում, որ ինքը հանցագործությունից ազատ է։ Չի ասում, որ ինքը քրեական պատասխանության ենթակա չի։ Արապապյանը վստահ է, Ռոբերտ Քոչարյանը շատ բան գիտի։ Քոչարյանը այն մարդկանցից չի, որ միայնակ խորտակվի։ Ինքը անուններ է տալու եւ բաներ է բացելու։ Ես վստահ եմ, որ ինքը այնքան բան գիտի, որ ոչ ոք չգիտի այս։ Եր ինքն էր տեղյակ եւ Արմեն Գևորքյանն է տեղյակ։ Գուցե Արմեն Գևորքյանը ասեմ, շատ ավելի բանից է տեղյակ, որովհետեւ շատ բաներ կան ինքն էր ուղակի լուծում։ Այդ բանը չէր ասում հասնում բանին Քոչարյանին, բայց նրա անունից գրուցում էր Արմեն Գևորքյանը։ Հիշեցնենք, որ մարտի 1-ի գործով Հայաստանի նախկին փոխվարչապետ Արմեն Գևորքյանին ևս մեղադրանք է առաջադրվել արդարադատության իրականացմանը խոչընդոտելու համար։ Ազգային ժողովի Ծառուկյան Դաշինք խմբակցության քարտուղար Վահե Էնֆիաջյանի խոսքով Ռոբերտ Քոչարյանին ներկայացված մեղադրանքը նրան կալանավորելը այնուհետև խափանման միջոց փոխելը պետք է դիտարկել միայն իրավական հարթության վրա եւ չքաղաքականացնել։ Մեր խմբակցության, մեր կուսակցության փորձագետները մանրամասն ուսումնասիրել են, նոր մեզ կարող ենք թույլ տալ թիմի հետ քննարկելով արդեն դիրքորոշում այտելու։ Այս պայդրությամբ ես պետք է վերահաստատեմ եւ ասեմ, մենք խնդիրը տեսել եւ ձևակերպել ենք հետեւյալ կերպով, որ մենք տեսնում ենք իրավական դաշտում։ Ազգային ժողովի ընտրություններին մասնակցելու հայտը ներկայացնում նոր քաղաքական ուժ, որը կկոչվի Հայաստանի քրիստոնեա ժողովրդավարական կուսակցություն։ Սա ժողովրդական կուսակցություն է ժողովրդավարական սկզբունքների վրա։ Քրիստոնեական աշխարհայացքի ժողովրդավարության սկզբունքների եւ մեր եկեղեցու երջմիածնի, այսպես ասած, եկեղեցու դավանանքի փիլիսոփայության, նրա մեկնաբանության, որը կոնկրետ մասնագիտական առումով միաբնակ կամ մոնոֆիզիկ տեսակետի մեկնաբանություն է, բայց սկզբից եւ մենք որոշել ենք ցեզ հայտարարել, որ սա կրոնական կազմակերպություն չի լինի։ Նախաձեռնող խումբը վստահեցնում է աջակցելու են Թավշյա հեղափոխությանը եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Բարեկապահական ծառայության գնդի գրավման գործով մեղադրվողներից կալանքի տակ գտնվողներին այսօր Շենգավիթ վարչական շրջանի ընդհանուր իրավասության դատարան չէին բերել։ Դատավոր Մեսրոպ Մակյանը հայտարարեց, որ Պավել Մանուկյանի ինքնազգացողությունը վատացել է եւ դատարանը նպատակահարմար չի գտել քրեակատարողական հիմնարկից տեղափոխել նաեւ մյուս մեղադրյալներին։ Չնայած պաշտպան Տիգրան Եգորյանի ներկայացրած փաստաթղթին, որի համաձայն Պավել Մանուկյանը դեմ չէ, որ քննություն առանց իր ներկայության շարունակվի, դատարանը որոշեց հետաձգել նիստը։ Այն կշարունակվի օգոստոսի 17-ին։ Հայաստանն առաջարկել է ՀԱՊԿ անվտանգության խորհրդում լիազորությունները հանձնել երկրի վարչապետին։ ՀԱՊԿ մշտական խորհուրդը քննարկել է հավաքական անվտանգության 1992 թվականին կնքված պայմանագրում Հայաստանի առաջարկած փոփոխությունների նախագիծը։ Երևանն առաջարկել է փոփոխություններ մտցնել նաև ՀԱՊԿ կանոնադրության մեջ, որը հաստատվել է 2002 թվականի հոկտեմբերի 7-ին։ Փոփոխությունները պայմանավորված են Հայաստանում ընդունված նոր սահմանադրության պահանջներով։ Անկախ նրանից, թե ով է իշխանությունը Հայաստանում, Հնդկաստանի հետ հարաբերությունները կայուն են։ Indo-Armenian relations have always been excellent. Մենք Հայաստանի հետ ունենք հրաշալի քաղաքական հարաբերություններ, միմյանց աջակցում ենք նաև միջազգային հարթակներում։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ նա անձամբ վերահաստատել է, որ Հնդկաստանը այն 5 երկրների թվում է, որոնց հետ Հայաստանը զարգացնելու է իր հարաբերությունները։ 2017 թվականի նոյեմբերի 21-ից Հայաստանը պարզեցրել է Հնդկաստանի քաղաքացիներին մուտքի արտոնագրեր տրամադրելու գործընթացը։ Դրական տեղաշարժն արդեն ակնհայտ է։ Այս գործընթացի արդյունքում մարդիկ ավելի շատ կգան Հայաստան, կզարգանա նաև туриզմը, ավելի շատ գործարարներ ու բոլիվուդյան պրոդյուսերներ կգան նկարահանումներ կատարելու համար, քանի որ Հայաստանը շատ գեղեցիկ երկիր է։ Հնդկաստանի Հարիանա նահանգից Ռաջ Կումարը 2 տարի առաջ եկել է որպես զբոսաշրջիկ, հետո որոշել Երևանում պետք է լինի հնդկական քաղցրավենիքների խանութ։ Տեսա, որ հայ մարդիկ շատ են սիրում հնդկական կինոներ, սերիալներ ու հատկապես քաղցրավենիք։ Այդ պատճառով էլ որոշեցի զբաղվել այս բիզնեսով, հրավիրեցի նաև հատուկ խոհարարների։ Իր խանութը հնդի գործարարը կոչել է Որթու անունով, հետագայում էլ մտածում է բիզնեսը ընդլայնելու մասին։ Ռաջ Կումարը հավատացնում է, Հայաստանում խնդիրներ չունի, հյուրասեր հայերն էլ միշտ պատրաստակամ են օգնության հասնելու։ Ռաջ Կումարը այսօր Հայաստանում է տոնում իր երկրի անկախության տոնը։
Կառավարության 3-րդ մասնաշենքում տեղակայված նախարարությունների աշխատակիցները 1.5 ժամ Բաքում էին։ Մի քաղաքացի զանգահարել էր 911 ծառայություն, թե պատրաստվում է պայթեցնել առողջապահության նախարարության շենքը։ Դեպքի վայր ժամանած արտակարգ իրավիճակների նախարարության փրկարարները աշխատակիցներին տարհանել էին եւ ներս թույլ տվեցին մտնել միայն, երբ պարզվեց, որ ահազանգը կեղծ է։ Կարտոֆիլի պահեստ համարվող Ազատանում այս տարի ոչ միայն վաճառելու, այլ նաև տուն տանելու որակյալ բերք չկա։ Կարկտահարված դաշտերը չեն վերականգնվի։ Շիրակի մարզ այցելած գյուղատնտեսության նախարար Արթուր Խաչատրյանը շրջել է դաշտերում, ծանոթացել ստեղծված իրավիճակին։ Շաշական անշաշ գույքերը վերգրեք, բոլորը տանում ենք, ոնց ինչ ենք վճարելու։ Ձմերվա շեմին է, գյուղատին վառելիք չունի։ Ձմերվա շեմին է, գյուղացի նախապատրաստական ոչ մի բան չունի։ Ամբողջ Ազատան համայնքում մենակ ես եմ, որ 12 հեկտար ցանել եմ, ձեռքով եմ աշխատանքս եղել, ձեռքով մարդիկ աշխատել են գերել։ Ցանել եմ մայիսի 25-ից մայիսի 28-ը։ 2 ամսվա կարտոշկեն հիմա 4 հեկտարը որոշ բան կան, այլոպորտի կողմերում է։ Իսկ 8 հեկտար ու կես կարտոշկեն այստեղս տարածքի վրա է, որևէ մի քոք չի մնաց։ Մեկ շաբաթվա ընթացքում կարվեն հաշվարկներ։ Նախարարը վստահեցրել է, որ կառավարության աջակցությունը չի ուշանա։ Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի 23.8 միլիոն եվրո արժողությամբ դրամաշնորային վարկային ծրագրով փողոցների բարեկարգումը Գյումրիում ընթացքի մեջ է։ Այժմ նորոգվում է Կոմիտաս փողոցը։ Ծրագրի լիակատար իրականացման համար ստեղծվել է նոր աշխատանքային խումբ, որը կղեկավարի Շիրակի մարզպետի տեղակալ Արա Մելիքջանյանը։ Խմբի կազմի հետ կապված մենք համապատասխան առաջարկ ներկայացրել ենք Գյումրու քաղաքապետարան, կազմը արդեն Գյումրու քաղաքապետի համապատասխան կարգադրության համաձայն կազմը փոփոխվել է։